Բարի առավոտ բոլորին։ Ես այդ պիտի տեղեկացնեմ, որ ինձ աշխատում է Նուրերի տաղավար, որտեղ արգորը համակարգում է մեր Արուսյակը։ Արուսյակը սովորողների մեր այս ընթացքում դուք պարբերաբար մոտ էինակ, համ անմանը երեկ այսօր ձեր մեր ձերկը փորձեք պատասխանել սովորողների հարցերին, որը մենք տեղում կհրապարակենք։ Շատ հաճելի է, ես եկել եմ Աշտարակի շրջան գյուղակարգի ծառակացող մասին, եղել եմ ձեր դպրոցում, հենց նույն ձեր դպրոցում, իմ արցունի հաշվան ծրագրով, սիրում լսելով հրավերը կլոր սեղան մասին, սիրում մասնակցեցի, որովհետև այն ինչ որ վերցրել եմ ձեր դպրոցից, ինձ համար նաև ընդունելի է, կիրառում եմ նաև իմ դասարանում, չնայած որ մոտորերս նաև ձեր դպրոցի երկչախումբը ունեն կալվեց մեր դպրոց, և մենք արդեն որպես լիարժեք բարեկամներ միասին հրաշալի օրինակ նաև մեր դպրոցում։ Իսկ ո՞նց եք այս ամենի մասին ասում։ Արդեն մարզում որպես համագործակցային դպրոցներ էին ընտրել և միանգամից հրավեր ունեցի։ Իսկ երբ այո, մտածել եմ, որովհետև ես ինքս երբ որ սկսեցի դպրոցում դասավանդել, հենց այդ տարի մենք Դիակոնիայի գրկով ենք անցել, երբ որ տարերի ուսուցումը կազմակերպում էր մեկ դասաժամին, մի քանի տարի ուսուցում, մենք փորձական շրջան անցավ, թե ինչպես այդ կազմակերպվեց, հենց այդ ժամանակ դեռ ունեցել ենք նման ուսուցման կարգ, խմբային ուսուցում, ընթերցումներ, և մտածեցին, և այդ ամենը հենց այնպես չէր կարող կորչել, մի օր հաստատ դրա մասին անդրադառնալու էի։ Այսօր ինչ եք լսել մեր դպրոցում, որ ձեզ ամենաշատ հետաքրքրեց։ Ամենաշատ է ինձ ձեր դպրոցում հետաքրքրեց, գրավեց բնությունը բաց տարածքը, մարդկային ջերմ միջավայրը։ Ինչքան երեխաներին ազատություն մտքի տալիս եք, ինչքան երեխաներին որպես մեծ եք վերաբերվում, երեխան ավելի ճիշտ է դասերակում։ Իմ թորնիկը ձեզ մոտ ասովորում, ձեր իմ սեփական փորձից ելնելով ես առաջնորդվում եմ մեթոդներով։ Մանկապարտեզ ունիվերսիտետի խումբ կցանկանայի, որ երկու խումբը աշխատեր ձեր մեթոդներով ավելի տարածուղ գտնել այդ դեպքում։ Ասում այսօր երեկա և կարծում լավ տպավորություններ ունեմ։ Որտեղից են դուք այդ։ Ես եկել եմ Արտի մարզի Զանգակատան գյուղից, ներկայացնում եմ հիմնական դպրոցը Զանգակատան, ինչպես նաև Պարսակակի թանգարանը, և եկել եմ հետաքրքիր կրթական առաջարկներով և համագործակցության մեծ ցանցով։ Իսկ դուք մեր ցանցի որ հանգույցից եք ելացել։ Ես կրթահամալիրի գրեթե բոլոր հանգույցներից օգտվում եմ պաշտոնական էջերից, ինչպես նաև այստեղ ունեմ արդեն բազմաթիվ ընկերներ, որոնց միջոցով տեղեկացա այս ծրագրի մասին։ Հետաքրքիր է հիմնական մակավարժությունը, որտեղ ես աշխատում եմ պետական դպրոցում, և այնտեղ նաև ծրագրեր և ստեղծագործելու հնարավորություններ սահմանափակել, իսկ այն հիմնական ծրագիրը, որ առաջարկում է Սեբաստացի կրթահամալիրը, բավականին հետաքրքիր է և ստեղծագործելու մեծ հնարավորություններ է տալիս։ Իսկ դուք ինչ կուզեք ավելացնել։ Ու ես կառաջարկեի ավելի շատ կապը լինել մարզերի և մարզակերի դպրոցների հետ, համագործակցություն նաև երեխաների հետ, նախատարձ այցելություններ, մենք ձեզ հյուրընկալ ենք, իսկ հետո նաև դուք մեր փոքրիկների։ Սրանների միտոդիապման նախագահ և երրորդասարանի ուսուցիչ։ Սիրով եմ աշխատում արդեն շուրջ 40 տարի։ Ձեր ծրագրի մասին ոչինչ շատ բան գիտեմ, այլև հանդիպել եմ ձեր փոքրիկներին, ինձ որ եկել են մեր դպրոց այցելության, շատ եմ սիրել, զգացել եմ, որ ազատել են բանիկները, կարող են գրել ոնց կուզենան, ինչպես կուզենան, կավիճ չէին տեսել այդ երեխաները, ես նկատել եմ, որ դու կավիճով չեք աշխատում, իսկ մեր փոքրիկները զարմացան, հետո ասեցի երեխաներ, նրանք մի փոքրիկ մեզնից ոնց որ ուրիշ ոճով են աշխատում, բայց դա ուսուցման ձև էր։ Իր ձեր աշխատանքային մեթոդները երևի ավելի մի քիչ գիտական գնաց, կյանքին համակայլիք դուք գնում, ուզեմ այն մեզ մոտ է լիներ, այլ համակարգիչներ ունեն այն բոլորը, ոնց որ դուք եք ունենում։ Որտեղից եք մեզ այդ ձեր։ Ես եկել եմ Աշտարակի շրջանի Ոսկե Վազգուից,
Եվ տեղեկացել եմ ձեր դպրոցի մասին, գիտեմ ինչքան հետաքրքիր միջոցառումներ, ինչ գեղեցիկ օրեր եք անցկացնում, եւ այս ամենին փորձեցի ես էլ տեղեկանալ, որպեսզի կարողանամ փոխանցել մեր աշակերտներին, մեր դպրոցին։ Ես էլ եմ եղել ձեզ մոտ անցյալ տարի եւ մասնակցել եմ բավականին հաջողի ժամանակ ունեցան մասնակցեցին, մասնակցեցին ձեր կրթական ծրագրերի, տեղեկացան մանկապարտեզի կուրսունեցյալ մասին, տարական դպրոցի, ապակ դպրոցի, եղել եմ քինայի լաբորատորիա, եւ շատ հաճելի է, իհարկե ես ինքս պատմության մասնակից եմ, բայց տեղեկացա ամեն ինչից եւ ուզեի մեր յուրաքանչյուր աշակերտ գոնե մեկ անգամ այցելեր ձեզ, տեսներ ձեր օրը, առօրյա, եւ իհարկե սովորելու բաներ շատ ունենար։ Իսկ ձեր կարծիքով անհրաժեշտություն կա սրանում կլոր սավաններին։ Գիտեք, կլոր սավանի առավելությունը ինչ ունեն է։ Նոր հեղինակային ձեռքբերումներ ունենալու դեպքում դու հաղորդում ես մյուսներին։ Իսկ ինչ եք լսել, որ կուզեիք ձեզ հետ տանել։ Ես կուզեի տանել այն պահը, որ հեղինակային ծրագիր ունենալուց զատ կարողանում ներդնել այդ ծրագիրը, կարելի է ներդնել նաև մեր դպրոցում։ Ինձ դա շատ հետաքրքրեց, եւ քանի որ գյուղում բացվել է նոր գործարան, Ոսկե Վազգի գործարանը, եւ նա ևս ունենալու է արվեստի դպրոց, քոլեջ, այսպես ասեմ, երեխաները սիրով պիտի մասնակցեն այդ դասընթացին, կուզեի, որ արդեն ձեր ձեռքբերումները, ձեր ունեցած փորձը կարողանայինք փոխանցել այնտեղ։ Ես աշտարակից եմ ուտել։ Ես գիտեմ, որ ինձ այդ որովհետև ես ինքս այստեղ աշխատել եմ ժամանակին եւ այդ աշխատությունների ակտիվ մասնակիցներից եմ եղել, նաեւ ես եմ կազմակերպել։ Որտեղ եք իմացել մեր աշխատությունների մասին։ Ես այստեղ աշխատել եմ գրեթե մեկ տարի եւ աջակցությունների եւ կազմակերպողը եմ եղել, ակտիվ մասնակիցներից եմ եղել, ամեն ինչ այստեղ եղել։ Այստեղ ամեն ինչ դիտարկիր է։ Իսկ դուք այդ կրթական այս մանկավարժության ցանցի մի մասը համարում եք ու ինչպես եք դա պատկերացնում։ Այո, մի մասը համարում եմ նաև ակտիվ մասնակիցում, որովհետև մենք ցանցի հետ կապված շատ համագործակցություններ ենք կատարել, եւ այդ համագործակցությունները եղել են այն դպրոցի հետ, որտեղ որ ես հիմա այժմ աշխատում եմ, եւ մեր այդ համագործակցությունները չափից ավելի շատ է եղել, եւ գիտե համայնքում եւ ճամփորդություններ եւ համայնքի ծանոթացում։ Ես Արփինեն եմ։ Որտեղ եք եկել։ Ես մանկապարտեզից եմ եկել, Փարպի Արագածոտի մարզի 1000 համայնքի, Փարպի Տպգյուղի, Փարպի համայնքի Գագիկ Յոչանի անվան մանկապարտեզ։ Նորաբաց մանկապարտեզ է։ Գլավն է տելեկոմից։ Իսկ մեր ցանցի որ հանգույցներից եք օգտվել։ Եվ եկել եմ իր մարահաս եմ հարցերի պատասխանները հիմնականում ստացել եմ ձեր դպրոցից։ Եվ շատ եմ հասարակություն նման ծրագրերի, ու միշտ ես փորձում եմ լավ ընկերներ գտնել, որպեսզի հետո իրար հետ համագործակցենք, իրար փոխանակումներ անենք։ Եվ ես կուզեմ ոչ թե տանեմ, այլ ես կուզեմ մի անգամ էլ ես ձեզ հրավիրեմ, ես արդեն իմ մոտ պիտք հասցակել, որ ես անպայման պետք է ձեր հետ համագործակցեմ հենց այս նոր աշխատանքով, այս նոր փոքրիկներից հետ, հա։ Այս ամենը մեկ ամրագրում եմ պատմել մեր բլոգներում, մեր կայքերում եւ ցանցի տարբեր ճյուղերում։ Դրա որ հատվածից եք օգտվում երբեմն։ Ես հիմնականում էջերում հետևում եմ հետո ուղեկցում։ Բարձունքներ եք հաղթահարում, նոր տարածքներ եք տեսնում մեր հրաշ Հայաստանում։ Աշտարակի մանկապարտեզից եմ ուտել։ Մանկապարտեզն էլ կոչվում է Արևիկ։ Ինչպես? Արևիկ։ Ինչն է ձեզ ընդմշակել առաջին անգամ, երբ եկա, ազատություն, լուսավորություն, անկաշկանդություն, մտերմիկ վերաբերմունքը, անսահմանապակ երևակայությունը, անսահմանապակ երևակայելու հնարավորությունը, համագործակցության փորձ ունենք, այո։ Ինչպես ֆիզիկ։ Մենք կրթական ծրագիր ենք իրականացնում։ Բաց լաբորատորիայում մասնակցում, հետո մեկ տարի կրթական ծրագիր ենք իրականացնում։
Բլեյան կրթական ցանց, հետո ուսուցիչների երկձեն երկչախում ենք ստեղծել։ Ինչ գիտեք մեր ծումասին։ Դե այսօր ավելի իմացա, դրանից առաջ գիտեմ, որ հեղինակային ծրագրով աշխատող դպրոց է, այդքան էլ հասկացա, որ ձեր ինֆորմացիան պահպանվում է էմոցիոնալ հիշողության մեջ։ Ռուսական